Դու, իմանալով, որ ինքը հանդիսանում է Էլբեկ Քարամյանի, կուսակրոն Էլբեկ Քարամյանի որդին, բերել ես այդ մարդուն ազգային անվտանգության տնօրեն ես նշանակել ու հիմա պատմում ես, որ կաթողիկոսի անձնական կյանքը հանդիսանում է պետական անվտանգության խնդիր։ Ասենք դու ուր է էլի ստեղ արա ողջամտություն։ Ես հասկանում եմ, որ դու քո այն էլեկտորատի վրա ես աշխատում, որը մեծամասամբ ինտելեկտից կաղում է, ու դու ուզում ես իրանց մեջ արթնացնես ինչ որ տենց թազա թիրախ, հա, արդեն նախկինները այդքան լավ չեն աշխատում, հիմա էլ մի հատ տենց բոբո եկեղեցականներ կան, որոնք սաղոր սեքսով են զբաղվում, ձեզանից խլում են այդ սեքսը, դու գիտես խի սեքսով չես զբաղվում այս 20 տարի է, ոչ թե որովհետև իմպոտենտ անասուն ես, այլ որովհետև եկեղեցականները խլել են քեզանից սեքսը, ում հետ դու պիտի սեքսով զբաղվեիր, իրանք են զբաղվում, տարան սաղ ձեռիցդ։ Էսա ձեր բանը, ասենք, տրամաբանությունը, ես չեմ հասկանում։ Արա, այդտեղ կա կանոնակարգ։ Եկեղեցին պետք է այդ կանոնակարգը ինքը նայի, ոնց է, ինչ է։